Արդեն այսպես ավանդույթ է դարձել հերն անիցել սահմանադրական կարգավորումների, սահմանադրական օրենքների, դուք ասում եք շատ կարևոր է, ամսի 25-ին հունիսի քաղաքացիական պայմանագիրը հաստատում շրջանառության մեջ է դնում նախագիծը, նույն օրը ազգային ժողովի նախագահը ուղարկում է կառավարություն, նույն օրը կառավարությունը որոշում է, որ արտահերթ նստաշրջան հրավիրի անգամ նույնիսկ ինքը եզրակացություն չունենալով, հիմա դուք եկել եք այստեղ, ասում եք այնքան կարևոր է, որ այս հարցը պետք է քննարկվի, ռազմավարական նշանակության հարց է, եւ դուք առանց նույնիսկ պատշաճ ուսումնասիրության եզրակացություն ներկայացնելու են այստեղ, ընդամենը 3 է տեղադրվել մի եզրակացություն, առանց անփոփաթերթեն էլ կառավարության կայքեջում, ազգային ժողովի կայքեջում ընդհանրապես փաթեթը չկա, անփոփաթերթը չկա որևէ պետական մարմնի տեսակետ։ Եվ երկրորդ հարցը վերաբերում է 21-րդ օրակարգային հարցին։ Ավարտեք։ Արձագանքին կանրադառնամ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ես արդեն նշեցի, որ առաջարկում եմ բոլոր հարցերը, որոնք կապված են ձեր կողմից նախանշված օրինագծին, օրենքի փաթեթին, քննարկել հանձնաժողովի նիստերի ընթացքում եւ ձեր կողմից բարձրաձայնված բոլոր հարցերը կարծում եմ կստանան համապատասխան պատասխաններ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանք, պարոն Մինասյան։ Իրականում սա չպետք է հայտնվեր, իմ ասած հենց դա է, փոխարենը իշխանության թշնամական հարձակումների ժողովրդի վրա հարցը քննարկելու բերել եք այլ բան եք քննարկում։ Հիմա 21-րդ օրակարգային հարցի վերաբերյալ խոշորացման հետ կապված Սահմանադրության 190 հոդվածը հավանաբար ծանոթ է ձեզ, որտեղ ասում է, որ համայնքների միավորումից առաջ ազգային ժողովը համապատասխան օրենք ընդունելիս պարտավոր է լսել այդ համայնքների կարծիքը։ Քանի որ վարչատարածքային օրենքին փոփոխություն կատարելու բացառիկ առաջարկ ներկայացնելու բացառիկ իրավունքը կառավարությանն է, հարց է առաջանում։ Այդ համայնքների կարծիքը լսել է կառավարությունը։ Ինչպես է լսել։ Ինչպես պետք է ազգային ժողովում ներկայացվի այդ կարծիքը։ Հիմա այդ որևէ հարցի պատասխան չկա։ Հիմա դուք ասեք այդ հարցի քննարկման ժամանակ, ախր ի սկզբանե այս օրակարգը չէր կարող այսպես ձևավորվել։ Ասածը սա է։ Շնորհակալություն։ Եթե հարցը վերաբերում է համայնքի կողմից մասնակցությանը, ապա նշեմ, որ Խոյ համայնքի ղեկավարի կողմից, որքանով ինձ հայտնի է, գրություն է եղել ազգային ժողովի նախագահի անունով ուղարկված, որտեղ ինքը հայտնում է, որ չի մասնակցելու լսումներին։ Շնորհակալություն։